Սիրելի հոյեր, ձեր բարձր վիբրացիան դա պետք է լինի այն, որ դուք պետք է օգնեք մարդկանց, բավականին ոգևորելով, հա, եւ տանելով ձեր հետևից։ Դուք կարող եք ռեալիզացվել նաև, ինչը լավ էներգիա է տալիս, հա, սենց мощный драйв, նաև գոնկայի մեջ, գոնկան ձեզ սպորտային է, հա, կարող է նաև շատ օգնել ոգևորել ձեզ, որպեսզի լիցքաթափվեք, հին էներգիան գնա, նորը գա, եւ որտեղ որ դուք կլսեք, որ խոյերը անհամբեր են, սա են, այո, խոյի էներգիան հենց այդպիսին է, որ ինքը քեզ սովորեցնում է, որ դու պետք է լինես լիդեր, որովհետեւ խոյերը պետք է լինեն լիդերներ եւ ոչ թե ուրիշի ձեռքի տակ աշխատողներ։ Եւ պետք է կարողանան ճիշտ իրավիճակը կառավարել, այլ ոչ թե կոնտրոլ անել մարդկանց, ինչը նրանք չեն անում։ Լինեք ինքներդ ձեր հանդեպ անկեղծ, խիղճներդ մաքուր, այդպես եւ պետք է ընդունեք մարդկանց այնպիսին, ինչպիսին իրենք կան։ Շատ աստղաբաններ իրականությունը չեն ասում, որ խոյերին մեկ-մեկ կարող են սխալ ինֆորմացիաներ տալ, որ խոյերը կոպիտ են, խոյերը էսպես են, խոյերը էնպես են։ Ես հիմա ասում եմ դառը իրականությունը, որը թաքցնում են բոլոր աստղաբանները, չգիտես ինչու, որովհետև խոյերը շատ շուտ զգում են, հա, այդ արդարության նյուխը, հա, հոտառությունը իրենք ունեն, միշտ շատ արագ զգում են եւ միշտ փորձում են խոյերին պրովոկացիա անել, ինչու, որովհետեւ խոյը հենց առաջին նշանից է սկսում եւ դա է իր աշխատանքը, որ ինքը պետքա միշտ առաջի տեղում լինի, չպետք է նստի մի տեղում դոփի եւ սկսի առաջ գնալ։ Լինում են դեպքեր, երբ որ իմանում ես, մանավանդ երբ որ խոյը, հա, արևում է, սրանք լիդերներ են, որոնք պետք է, այո, առաջ գնան եւ ոգևորեն մարդկանց իրենց հետևից տանելով։ Կապ չունի, դա նաեւ ասցենդենտով կարող է լինել եւ կարող է արևը ձկներում լինել, ինչպես իմ մոտ է, հա։ Եվ շատ աստղաբաններ լրիվ թյուրիմացություն բաներ են ասում, մի քիչ խառնելով իրավիճակը։ Այստեղ ես նրանց հետ համաձայն չեմ, որովհետև իրոք կան գաղտնիքներ, որոնց մասին չեն խոսում, հանելով, մեղադրելով խոյերին, որ նրանք կոպիտ են, որ նրանք էսպես են, նրանք էնպես են։ Այդպես ցանկանում են իրենք ներկայացնել աստղաբանները, հա, բայց ոչ թե իրականությունը, որովհետև միշտ ասում են, հենց այդպես էլ շեշտում են, որ խոյերը մեղավոր են, նրանք իմպուլսի տակ էսպես եւ